Բարև ձեզ։ Ես հիմա նկարում եմ այս վիդեոն, որպեսզի տեղյակ պահեմ, թե ինչ է տեղի ունեցել այսօր առավոտյան մեր տանը։ Առավոտյան 7:10-15 մոտավորապես այդ ժամերին մեր մոտ եկել է ոստիկանությունից և քննչականից մոտավորապես 7-8 հոգի մարդ։ Մենք բոլորս քնած էինք, եկել երեխաներն էլ։ Սկզբից մեր բնակարանը խուզարկել են, ոչինչ չեն գտել, արդյունքում հեռախոսն են Ավետիքի առգրավել։ Հետո Ավետիքին ձերբակալել են, եկել էին փաստաթղթերով, այսինքն պատրաստվեց, եկել էին նախօրոք, որպեսզի ձերբակալեին։ Սա ակնհայտորեն քաղաքական հետապնդում է։ Բոլորս էլ տեսնում եք ինչ է տեղի ունենում հիմա, բոլոր ընդդիմադիրների ընդդիմադիր դաշտում, և ես կարծում եմ, որ սա տեղի է ունենում, որպեսզի մոտակա ժամանակ, երբ որ Սահմանադրական դատարանը քննելու է ընտրությունների հետ կապված ընդդիմադիր ուժերի դիմումները, Ավետիքին այդ ընթացքում իզոլացնեն։ Այսօր հիմա այլ տեղեկություն չունենք, սպասում ենք մեղադրանքի մասին մանրամասների։